Շնորհակալություն, նախ պարոն Տերդերյան, ես նույնպես կարևորում եմ, որ պետական այս աջակցությունը, որը ցուցաբերում է, որոշակիորեն թեթևացնում է սահմանամերձ համայնքներում սոցիալական վիճակը, առանց այն էլ ծանր, որը այսօր ծառացած է այդ համայնքի բնակիչների առջև։ Իհարկե որոշակիորեն եղան հարցեր, բայց այդուհանդերձ ես ունեմ մի քանի հարց, որոնք իմ պատկերացումով պետք է հստակեցվեն նախագծով։ Նախ այստեղ ըստ նախնական տվյալների նշված է շուրջ 31 համայնք, արդյոք կա վերջնական տվյալներ, թե քանիսն են կառավարության սահմանված կարգով լինելու համայնքները սահմանամերձ, եւ երկրորդ բոլորովին վերջերս օրենքի նախագիծ էր շրջանառության մեջ, որտեղ նշված էր սահմանամերձ գյուղական համայնքներ, այստեղ ընդհանուր համայնքներ, կարծում եմ այստեղ նաեւ կա քաղաքային համայնքներ։ Հիմա քանի որ պետք է մոդեցում ցուցաբերենք բոլոր սահմանամերձ համայնքներին, անկախ նրանից գյուղական կլինի թե ոչ, ցուցաբերենք, այս հարցը քննարկվել է արդյոք կառավարությունում։ Հաջորդ հարցը վերաբերում է փոխհատուցմանը, այստեղ նշվեց որոշակի թվեր, այսինքն փոխհատուցում լիմիտից կախված է շուրջ 50%-ը, որ պետք է սահմանվի, թե ուղղակի այն միջին թիվը, որ ասված, օրինակ գազի դեպքում բնական միջինը 30 խորանարդ մետր, այսինքն 50%-ի հաշվարկով կստացվի 15 խորանարդ մետրի աջակցություն, դա իշխանով, այսինքն տեղին կլինի։ Եվ այստեղ նշված է, որ սահմանամերձ համայնքներում եւ դրանց հարագից տարածքներում ականների պայթունից զինված ուժերի գործողությունների հետևանքով վիրավորված քաղաքացիների բժշկական օգնության ու սպասարկման մասին պետպատվերի շրջանակներում։ Հիմա հարցս հետեւյալն է, պարոն Տերդերյան, այսինքն նախ այդ տարածքները որոնք են, հստակ պետք է սահմանվի, կարծում եմ, ինչի նկատի ունենք նրանց հարագից տարածքները այդ համայնքների, եւ երկրորդ, այստեղ նշված է, որ վիրավորված քաղաքացիների, հիմա այն քաղաքացիները, ովքեր ըստ էության չեն վիրավորվել, բայց այդ ստրեսի մեջ են, այսինքն պայթուններից եւ այլն, տարբեր հիվանդություններ են ձեռք բերել, ճիշտ չի լինի բոլորին նույնանման տրամադրենք աջակցություն, այսինքն ձեր տեսակետը ինձ թվում է, որ այսինքն ուղղակի կաբունի այդ պայթունի հետևանքով են այդ հիվանդությունը ձեռք բերել, եւ բժշկական օգնության կարիք ունի, այստեղ կարծում եմ հավասար մոդեցում պետք է ցուցաբերեն։ Եվ վերջին հարցս վերաբերում էր, որ մենք ունենք օրենքի նախագիծ կապված ամուսնանալուց միանվակ ամուսիններին գումար տրամադրելուց, ինչպես տարվում է նաեւ Լեռնային Ղարաբաղում։ Հիմա ճիշտ չի լինի այս 31 համայնքներում իրագործենք այդ մոդեցումը, այստեղ է կոնե իրենցից սկսենք։ Շնորհակալություն։ Պարոն Մարքանյան, շնորհակալություն ձեր տված հարցերի համար։ Քանի համայնք կլինեն, այնուամենայնիվ ֆորմալ առումով դա կորոշի կառավարությունը, քանի որ օրենքի նախագիծը ենթադրում է, որ կառավարությունը կսահմանի այդ կարգը։ Այս պահին մեր քննարկումները, այո, գնացել են շուրջ 31 համայնքների շրջանակում։ Իդեպ, այս 31 համայնքները սահմանամերձ այն համայնքներն են, որոնք մարտական գործողությունների հրետակության, գնդակոծման դեպքեր ունեն։ Ես խնդրում եմ այս պահին մի փոքր ուշադիր, որովհետև բացի այս դեպքերից մենք ունենք նաև 94 թվականից ընդունված օրենք հողի հարկից արտոնություն տալու մասին, և մի ամբողջ շարք սահմանամերձ համայնքներում, հատկապես այն հողերը, որոնք չեն մշակվում, այսինքն ականապատված են, ուղիղ թիրախի տակ են, մի խոսքով, այսպիսի նկարագրված հողեր ունենք, որոնց նկատմամբ կիրառել են կարտոնության ռեժիմ։ Այս դեպքում նախորդ ելույթների և հարցերի ժամանակ էլ այդ կարծես թե թեզ առաջ քաշվեց, այստեղ խոսքը չի գնում այն հողերի մասին, որոնք բացարձակապես չեն մշակվում, այս հողերը մշակվում են, այս հողերը մշակվում են, որոշակի եկամուտներ ապահովում են, բայց ռիսկային են, որովհետև գնդակոծվել են երբևէ, մարդիկ ստրեսեր են ապրել, չեն կարողանում շատ հաճախ հավուր պատշաճի մշակել կամ անհրաժեշտ տեխնոլոգիաներով մշակել եւ այլն։ Այսինքն սրանք տարբեր դեֆինիցիաներ են, եւ մենք կառավարության որոշմամբ կամ սահմանված կարգով կփորձենք դրանք իրարից առանձնացնել։ Ինչու ես սա ասացի, որ 31 համայնքների պարագայում մենք չենք նայում քաղաքային եւ գյուղական համայնքներ, մենք նայում ենք համայնքներ, որտեղ առկա են հողեր, որոնք ընկնում են այս նկարագրության տակ։ Հիմա ինչու 31 համայնքներ, որտեղ կառավարությունը նախորդ 2 տարիներին այս տրամաբանությամբ ծրագիր իրականացրել է, եւ այդ համայնքները հստակ նկարագրված են։ Դրանք նկարագրված են Պաշտպանության նախարարության մեր համապատասխան ծառայությունների գնահատականներով եւ փաստագրումներով, թե որ հողերը եւ որ հողօգտագործողները կամ հողի սեփականատերերը կարող են լինել շահառուներ։
Սա երկրորդ հարցը, թե քաղաք թե գյուղ, այսինքն կառավարությունը կելնի նրանից, թե անկախ քաղաք թե գյուղ լինելուց այդ բնակավայրը այնուամենայնիվ այդ սահմանման կամ այդ նկարագրության մեջ մտնում է, թե չէ։ Այո, չափականակը կորոշվի հարաբերելով միջինին, այսինքն մենք անպայման փոխհատուցումը կանենք մասնակի, եթե խոսքը վերաբերում է ծառայություններին, նու հասկանալի պատճառներով, որպեսզի կարողանանք որոշակի մոտիվացիոն զսպվածություններ կամ ֆոնդ ձևավորել։ Իհարկե, հասկանալով, որ այդ միջինները, ես դա նույնպես պիտի հայտարարեմ, որ այդ միջին ցուցանիշները սահմանամերձ համայնքներում հեռու են սպասելի կամ ցանկալի ցուցանիշներից, այսինքն ակնհայտ է, որ ավելի լավ կենսամակարդակ, ավելի լավ կենսակերպ ապահովելու համար այդ սահմանամերձ համայնքները պիտի որ սպառեին ավելի շատ գազ, ավելի շատ էլեկտրաէներգիա եւ այլն։ Պատահական չի, որ մենք ծրագիրը կամ օրենքը գրել ենք 3 տարի, ամեն տարի կառավարությունը կսահմանի այդ չափականակները, միջինները եւ չի բացառվում, որ տարեստարի մենք որոշակի վերաբերմունք այնուամենայնիվ կդրսևորենք, նույն բնականաբար ոչ դեպի քչացնելը։ Ինչ վերաբերում է վիրավորվելուն եւ ստրեսին առողջապահական, ես հիմա չէի ուզի շատ հիմնավոր բաներ ասել, դա այնուամենայնիվ որոշակի մասնագիտական խնդիր է։ Մենք քննարկման ժամանակ իմ պատկերացումները հետեւյալներն են, որ եթե այդ ստրեսը հատկապես որևէ կոնկրետ գործողության արդյունքում է կամ հստակ նկարագրված է, ապա դա նույնպես ախտորոշում է եւ կտեղավորվի այս շրջանակներում։ Ինչ վերաբերվում է մասսայական առողջապահական օգնությանը, եթե որպես հոգեբանական երևույթ դրան դիտարկենք, որ այս համայնքներում մարդիկ այնուամենայնիվ որոշակի լարվածության մեջ են, ապա սա արդեն այլ խնդիր է, ամբողջ բնակչությանը առողջապահական ծառայություններ մատուցել, ինչը մեր կարծիքով այս պահին համենայն դեպս նպատակահարմար չի գտնվել, որովհետև որևէ կերպ հստակեցնել այդ ծավալները, որևէ կերպ երաշխավորել, որ դա կլինի օբյեկտիվ եւ հատկապես այդ մասով եւ գնահատական տալ չի ստացվել։ Ինչ վերաբերում է ամուսիններին գումար տրամադրելուն, ես հասկանում եմ, որ դուք ընդհանուր առմամբ ի նկատի ունեք երիտասարդ ընտանիքների խրախուսման որոշակի ծրագրեր, ապա այստեղ էլ ուղղակի չենք ներառել ոչ թե մերժելով այդ գաղափարը կամ հնարավորությունը կամ նպատակահարմարությունը, այլ սա ավելի այսպես թիրախային ուղղել ենք մարդուն, բնակության, կենցաղային ու կոմունալ որոշակի խնդիրների լուծման, ինչպես նաև հողօգտագործման խնդիրներին։ Եթե ծավալվենք, ի դեպ քննարկումների ժամանակ պատգամավոր Փաշինյան դուրս եկավ, մենք շատ ու շատ տարբեր հարցեր ենք քննարկել, այսինքն բոլոր հնարավոր եւ սոցիալական, ինչպես պարոն Մինասյանն էր ասում, ուղղակի նպատակահարմար են գտել իրեն անել կոմպակտ, նաև պիտի հաշվի առնել, որ ցանկությունները եւ պատկերացումները պիտի համադրելի լինեն ռեալ հնարավորություններին գոնե այս տարվա շրջանակներում, այսինքն մենք արել ենք օրենք, որի եւ գնահատականը եւ իրականացումը այս օրինագծով մեզ համար տեսանելի են եւ ռեալ։ Շնորհակալություն։ Արձագանքի համար Հովհանես Մարգարյան։ Շնորհակալություն պարոն Տերտերյան, հանգամանալից պատասխանելու համար իմ հարցերին։ Այդուհանդերձ հարցը, որ ես ուղեցի կապված բժշկական օգնության հետ, ես իհարկե իմ ելույթում կանրադառնամ եւ կներկայացնեմ առաջարկություն։ Էլ ես մնում եմ նույն կարծիքին, որ այստեղ պետք է օրենքով ամրագրենք, այլապես ստացվում է, որ քաղաքացին, ով ես չգիտեմ այդ պայթունի հետևանքով, ընդունենք, որ իր տունը չի վնասվի, եթե վնասվի, այստեղ նշված է, որ համարժեք օտևանով կփոխադուցվի, այսինքն մեկ ամսվա ժամկետում կաբաովի օտևանով, բայց այդ քաղաքացին դրա արդյունքում ենթադրենք, չգիտեմ, ասված մի արասը ստացել է սրդի հիվանդություն եւ անհետացկելի վիրահատություն է անհրաժեշտ, եւ մենք գիտենք ինչ թվերի մասին է խոսքը, բա չամրագրենք, որ պետ պատվերի շրջանակներում այս քաղաքացիների այդ հիվանդությունը, ինչ եմ ուզում ասել, որ այստեղ գոնե հավասար դարձնենք բոլորի համար բժշկական օգնությունը, այսինքն չասենք ուղղակի վիրավորվեց, թե վեճ, տասված որևէ մեկը չվիրավորվի, իհարկե։ Շնորհակալություն։